Երևանի ավականու ընտրությունները նման էին ֆուտբոլային խաղի, երբ խաղացողները վատն են, իսկ արդյունքները նախապես հայտնի։ Կա առագիլ, հիմա այդ առագիլը ձեզ համար նախատեսել է Քարեակում, ազգային ժողովում, դուք հաղթել եք բոլոր ձեզանից։ Հետաքրքիր է։ Ես ուրեմն դուք ինձ հետ խորհրդակցեք ձեր գործերի ժամանակ, որտեղ ես գիտեի, որ դուք երկու տեղն եք։ Ստեղ եթե կա մեկը, որ ձեզանից բացի չգիտեր, որ ելքը երկրորդ տեղում է լինելու քաղաքապետանի ընտրություններում, թող ձեռք բարձրացնի։ Ազատ Արշակյանից լրագրողները հետաքրքրվեցին, թե ով է Արագիլը։ Անպայման նախագահի թույլտվությամբ։ Բայց կարող է ինքը չի դա անողը։ Երկխոս տանում է ՀՀԿ-ի ընտրակաշարք բաժանելու փաստով շարունակելու են բացահայտումները։ Մենք մոտեցել ենք շտաբին։ Շտաբի դեր հանել են արդեն դարմարկանի բոլոր պլակատները, որ չերևա, որ շտաբա։ Մեջը կան փաստաթղթեր, որտեղ որ մարդիկ փողը դրած դարակում բաժանում են ցուցակով։ Մեզ ցույց են տալիս, մտնեն, դուռը փակում են։ Հետո տիրոջը կանչում են, ասում են, հոգնեցի գնում եմ, ու ոստիկանը կան, ասում են, հոգնեցի, ես գնում եմ տուն քնեմ։ 100,000-ավոր ընտրության բանը ձայների մեջ դուք 2, 3, 5, 10 ձայներ եք բանը և դա ընդհանրացնում եք։ Ես դա չէի ընդհանրացնեի։ ՀՀԿ-ն ընդգծում է կաշարքի ձևերը տարբեր են, խնդիրը ոչ միայն ընտրակաշարքն է, այլ հասարակության վերաբերմունքը ընտրական գործընթացներին։